Լանա։ Что, котик? Ես ինչ Մոսկվա ես դրե դեմքիդ։ Успокаивающий, հանգստացնող, դեմքս հոգնել է։ Բան որ ինչ է դեմքդ որ հոգնել է։ Սլոնիկ, ես առավոտից իրիկուն Շավոյին ու Ջուլիկին եմ տեսնում։ Դեռ լավա չի ճաքել։ Բա ինչ անեմ ես Մոսկվան։ Բանա, это, խոնավեցնում է։ Կարող ենք խոնավացնես դեմքդ բորբսնի։ Не умничай, зая։ Միսես պետք է կողս քնես։ Ես չեմ կարա կողքդ քնեմ։ Բայց ինչի դինոզավրիկ։ Որտեվ ես քո հետ եմ ամուսնացել, ոչ թե Ֆանտոմասի։ Ой, Самсон, ты не представляешь, ինչ հաճելի է։ Ուզում ես քեզ էլ դնեմ ես մասկան։ Ինձ է։ Ախ, ես ոնց է հանգստացնեմ, ոնց որ դեմքս գնացած լինի սատանատորիա։ Սանատորիա։ Այդ եմ ասում էլի, գիտես չէ մի ոտերս ոնց են նախանձում դեմքիս։ Ոչինչ տղենք ջան, հագստացեք, ձեզ է կտանեմ սատանատորիա, ոչինչ։ Спокойной ночи, зая։ Ջուրիկ, ոչ մի մայկա չեմ գտնում, որ հագնեմ, ուր են։ Լվանում էի, նոր պրծավ լվացքը, հեսա տամ։ Կարող վերջում են մետ նապաստակ հանես։ Դու նայի որն ես ընտրում, ես հեսա դուրը բացեմ գա։ Բարև Ջուլիկ ջան, բարև Անահիտ ջան, ներսանցի։ Ոնց ես Անահիտ ջան։ Կարոտաց։ Երկու օր առաջ ենք իրար տեսել։ Քեզ չէ, տղամարդկանց։ Հա, համբերի քո բախտն էլ կբացվի, կարոտդ մի լավ կառնես։ Ուր էր Ջուլիկ ջան տենց լիներ։ Դե տուր բաժակդ նայեմ։ Այ կնիկ, ես ինչով ես սկսել կոֆե խմել։ Դե ինչ անեմ Ջուլիկ ջան, կոֆեի բաժակը փոքր է, կարող է լավ չես տենում, սրա մեջ հաստատ ավելի լավ կտեսնես։ Փորձենք, տեսնենք, ծակի, մատդ փոքր է, բոքսով ծակի։ Հա, Ջուլիկ ջան, տղամարդ չես տենում։ Չէ, չեմ տեսնում։ Բա ինչ ես տենում։ Կամուրջ եմ տեսնում։ Տղամարդու մոտ տանող։ Չէ։ Իսկ կամուրջի տակ տղամարդ չես տեսնում։ Թեկուզ բոմժոտ։ Չէ, չեմ տեսնում։ Ու ասեմ, կամուրջը նշանակում է, որ բախտը կարա քեզանից երես թեքի։ Էլուր թեքի։ Ջուլիկ ջան, մի հատ ես խոշորացույցով էլ նայ էլի։ Կարող է շատ կարճահասակա չի երևում։ Չէ, չեմ տեսնում։ Մի բան ասեմ Ջուլիկ ջան, բայց սխալ չհասկանաս էլի։ Չէ, նենց չի, որ ես քեզ չեմ վստահում։ Ուղղակի կարամ մի հատ էլ տանեմ ուրիշ բաժակ նայող նայի։ Դու գիտես Անահիտ ջան, ոնց ճիշտ ես գտնում։ Մերսի Ջուլիկ ջան, որ սխալ չհասկացար։ Դու էլ ինձ սխալ չհասկանաս Անահիտ ջան, սրանից հետո քեզ համար 20,000 դրամ։
Մերսի ջուլիկ ջան։ Կարամ չէ չճանապարհեմ, դռան տեղն էլ շատ լավ գիտես։ Խնդիր չկա։ Ջուլիկ ջան։ Բադու։ Այսօր դուք ինձ խայտարակ արեցիք։ Մեր թիմը մասնակցում է Հայաստանի միջդպրոցական ֆուտզալի առաջնությանը։ Վերջին 4 տարում մենք եղել ենք չեմպիոն։ Իսկ այսօր եզրափակչի առաջին խաղում տնային խաղի ժամանակ 0-4 հաշվով պարտվել ենք։ 0 Պատասխան խաղում պետք է 5-0 կրենք, որ չեմպիոն դառնանք։ Ինչ է այդ կատարում, Ալեքս։ Խի նորմալ չես խաղում։ Այդքան գոլային պահեր եղան։ Խի չօգտագործեցիր։ Հա՞։ Սիրարված անկե շավը։ Ոնց սիրարված է։ Ո՞ւմ է սիրարված։ Դե այդ աղջիկը Ալեքսին մերժել է։ Մերժել է։ Ոնց կարելի Ալեքսին մերժել։ Համայիչ, գերազանցիկ, շնորհքով սպորտային տղա է։ Ո՞վ է այդ անխելք աղջիկը։ Ասեք արա։ Դե հիմա անկե շավային ոնց ասենք, որ մանեն է այդ աղջիկը։ Ո՞վ է այդ անխելք աղջիկը, պատասխանեք արա։ Մանեն։ Վատ ես։ Ոնց մանեն։ Մանե Գասպարևն է ռուսենի դասատու։ Հա։ Արենի 65 տարեկան եկակնիկ է, նրա թողները քեզնից մեծ են։ Հետո ինչ մարդը մեռել է։ Այս ինչ է կատարում հիմիկվա ջահելության հետ։ Սաղ այդ տափակ սիտկոմների պատճառով է։ Լավ, ես մի բան կմտածեմ։ Իսկ հիմա գնացեք հանգստացեք, որ իրիկունը ստրատեգիա մշակենք։ Հելա։ Շոշո։ Ալեքս։ Բարև Ալեքս, ես եկել ես մեր տուն որ խաղանք։ Արի բարձրանանք մեր սենյակ սպայդերմեններով խաղանք։ Լավ, էլի Սամսոնիչ, թող վրազում եմ։ Ալեքսը հլինձանից նեղացած է։ Մինչև հիմա չի ներել, որ մանեն ասեցի, ինքը իր համար լացում է։ Շավը հոպար, ինձ էլ քո ֆուտբոլի թիմ կվերցնես։ Լավ էլի Սամսոնիչ, գնա գլորվի մի կողմ։ Շատ եմ խնդրում, Շավը հոպար, ինձ էլ քո թիմ վերցրու։ Սամսոնիչ, որ քեզ վերցնեմ իմ ֆուտբոլի թիմ, մարդիկ կմտածեն գնդակես ու քեզ կտշեն։ Շավը հոպար, նայ, այս կրայի ազատ է, այս կրային էլ ազատ, պաստուր, չլում ենք, գոլ, լավն էր գոլը Շավը հոպար։ Այդ գոլ չխփեցիր, է, այդ տշեցիր ընկավ հարևանի բաղջեն, գնաբեր գնդակը։ Հանկանես գնդակը վազել է։ Մամ ջան, ասա բարես։ Ես քո օգնության կարիք ունեմ։ Փողա պետք։ Դե, եթե կտաս, հա։ Իսկ եթե չտամ։ Դե, եթե չտաս նորմալ է, որովհետև դրա համար չի եկել։ Բա ինչի համար։ Մամ, ինձ քո պապայի հարսանեկան նկարներից է պետք։ Ինչի համար։ Դե հիմա նոր թրենդ է, բոլոր իրենց ծնողների հարսանեկան նկարներն են գցում TikTok։ Բալես, մենք հարսանիք չենք արել։ Ոնց։ Պապատ ինձ փախցրել է։ Լավ, գոնե այդ փախցնելու նկարներից չկա գցեմ TikTok։ Իհարկե չկա։ Այդ նորմալ չի, որ փախցնելուց ֆոտո անեն։ Ինչի փախցնելը նորմալ է, ֆոտո անելը նորմալ չի։ Իմ ծնողները դեմ էին, որ ես ու Շավոն ամուսնանանք։ Ինչի պապային չէին հավանում։ Հենց այդ պապայից շատ էին հավանում։ Պնդում էին, որ ես իր համար լավ կին չեմ, որ ինքը արժանի է ավելի լավին։ Ոնց։ Տատին ու պապին պապային ավելի շատ էին սիրում, քան իրանց հարազատ աղջկան։ Մամ, դու ինձ ավելի շատ կսիրես, չէ՞, քան իմ ապագա ամուսնուն։ Ապագա ամուսնուդ որ տեսնեմ, նոր կասեմ։ Ջոնին միրնի բոբոն։ Արես 1000 դրամը,
Գնա քեզ քաղցր բանար։ Հլը հետ արի։ Էսով պիտի լվանա։ Տան գորնիչնեան։ Էй դու ո՞։ Դու Ոյ։ Ես ինչ եմ տեսնում։ չես տեսնում։ Հեչ։ Մինուտочку, ինչ է հեչ։ Սամսոն, փաստորեն տենց, հա, Սամսոն։ Слушай, ինչ է Սամսոն։ Էդ ինչ ես տեսել այդ բաժակի մեջ, այ վեդմա։ Տեսնում եմ, որ Սամսոնը քեզանից շատ մեծ գաղտնիք ունի։ Էլ ինչ ես տեսնում։ Քեզ եմ տեսնում, առանց մանիկյուրի, կեղտոտ մազերով, 120 կիլո։ Ոչ մի բան էլ չեմ տեսնում, թող գնա տանջվի։ Պրինցեսան ալարում է իր հետևից բաժակ լվանա։ Լուրջ ես ասում, Ջուլիկ։ Կարած չկասկածես։ Ով, ես տենց բաների չեմ հավատում։ Հավատում եմ։ Փաստորեն ինձանից գաղտնիք ունես, հա կոծիկ տղա։ Ладно։ Սամսոն, հենց նոր լուրերով ասեցին, որ մի ժամից աշխարհի վերջն է լինելու, երկիր մոլորակի վրա աստերոիդ անկնելու։ Ինչ անգնելու։ Աստերոիդ։ Լանա այդ դուրերին ով է հավատում։ Սաղ սուտ է։ Ախր Սամսոն, մի ժամից աշխարհի վերջն է լինելու։ Չես ուզում գաղտնիքներդ բացես, որ հանգիստ խղճով գնաս։ Հենա, տեսնում եմ, սև կետա գալիս Սամսոն։ Լանա, ես աստերոիդ չես, իմ մլակա։ Ավելի ինչ գաղտնիքներ։ Ես ոչ մի գաղտնիք էլ չունեմ։ Ինչ է եղել։ Ну, если честно, Ջուլիկը այսօր բաժակս նայել է ու ինձ ասել է, որ դու ինձանից գաղտնիքներ ունես։ Լանա, դու չես հասկանում, որ Ջուլիկ ուզում է մեր ընտանիքի մեջ կռիվ գցի։ Ես քեզանից ոչ մի գաղտնիք չունեմ։ Հաստատ բուսիկ։ Հա, արևս։ Չես խափում, չէ՞ ինձ։ Չէ։ Դե որ տենց է, արի քեզ չմոկի անը։ Արի։ Լանա, երասս դուստե։ Լանա, կանգնի Լանա։ Լանա։ Աչի ջելո, դու քո հալելը կտենաս։ Համեցեք Մանե Գասպարովնա, համեցեք։ Շնորհակալ եմ։ Նստեք։ Շնորհակալ։ Ջոլիկ, մեզ իմ սիրածն ապաչի ելակով պեչենիներից բեր։ Շատ համով է Մանե Գասպարովնա, դուք էլ կերեք։ Շնորհակալ եմ։ Ոնց եք Մանե Գասպարովնա, ոնց է առողջությունը։ Ոչինչ Շավարժ ջան, մի քիչ ճնշումս է տատամում, բայց թե ոչինչ։ Լավ է։ Լավ էլ սիրուն տուն ունեք, Շավարժ ջան։ Էս ֆիզկուլտուրայի ուսուցչի աշխատավարձով եք գնել։ Ոչ է, հա։ Ողորմածիկ հերես է թողել ինձ։ Հերես թողելու մեծ վարպետ է եղել։ Սկզբում ինձ ու մամային է թողել գնացել, հետո էլ ես տունն է թողել գնացել են աշխարհ։ Շավարժ ջան, էդ ինչ կարևոր խոսակցություն ունեիք ինձ ասելու, ոչ դպրոցում չկարողացաք ասել։ Մանե Գասպարովնա, դուք գիտեք, որ սերը տարիք չի հարցնում։ Շավարժ, կարող է սիրահարված եք ինձ։ Չէ, ես ամուսնացած մարդ եմ։ Իսկ եթե ամուսնացած չլինեիք։ Այս ոնց որ խոսակցությունը ուրիշ կոմ է գնում, հա։
Սխալ հասկացաք, խոսքի մասին չի։ Իսկ ում մասին է։ Ձեր աշակերտներից մեկի։ Նախկին։ Չէ, ներկա։ Ոնց ինչ եք խոսում։ Այո, Ալեքսը Միրզոյան։ Ալեքս։ Ինչ եք ասում, Շավարժ, նա իմ թորնիկի տարիքին է։ Հիմա չգիտեմ, կարող է տատիկ չի ունեցել, ուզում է ձեզանից կարոտը առնի, բայց այդ չի հարցը։ Չեմ հասկանում։ Ալեքսը մեր դպրոցի ֆուտբոլի թիմի ամենալավ խաղացողն է։ Հիմա անգել այդ սիրո մտքերով չի կարող կենտրոնանալ նորմալ խաղա։ Մենք էլ դուրս ենք եկել եզրափակիչ, ու այս հաղթանակը մեզ շատ կարևոր է։ Իսկ ինչ եք առաջարկում։ Առաջարկում եմ լինեք մեր թիմի կողքին, ոգևորեք, հանուն մեր դպրոցի, հանուն հաղթանակի։ Դե եթե դա դպրոցի պատիվը բարձր կպահի, ես համաձայն եմ։ Լալա դուրը բաց։ Հեսա կբացեմ, սպասի։ Ստեղ չկա, ստեղ չկա։ Պոչտան, մի հատ էլ պոչտան նայենք։ Շտո։ Ես մտածում եմ, որ հեսա Սամսոնի ու իրա սիրածի նկարը կգտնեմ։ Բայց գտա Մոսկվայի մեր ունեցվածքի վաճառքի սաղ դոկումենտացիա։ Լուչի ինքս դավաճաներ մի հատ սուճկայի հետ, քան սա։ Լալա դուրը բաց, թե ջարդում եմ։ Ջարդի, ոչորում սիրտը ջարդեցիր։ Սուտասան, сволоч, мерзавец, врунишка։ Ինչ աղել, Անա, չես լացեմ։ Որովհետև այսքան ժամանակ դու ինչ չեր ասում, բայց ես իմացա քո գաղտնիքը։ Ոնց։ Իմացել ես, որ փոքր ժամանակ մամայի պամադեն գողանում կսմի։ Чего? Нет, дебил։ Բա։ Ես բացել եմ քո պոչտան ու սաղ նամակներդ կարդացել եմ, ես ամեն ինչ գիտեմ, Սամսոն։ Լալա, քո համար չի ասում, որ ծանր չտանես։ Բայց ես մենակ դրա համար չեմ լացում։ Բա ինչի։ Որովհետև եթե Ջուլիկը իս ճիշտ է ասել, ուրեմն մնացածն էլ է ճիշտ։ Ինչ ասել։ Ասել է, որ ես լինելու եմ 120 կիլո, կեղտոտ մազերով ու առած մանիկյուր, Սամսոն։ Լավ, ես հեսա կգամ։ Մի գնա, ինձ մենակ մի թող, Սամսոն։ Շավոն ես երբ հասցրեց ծակին ասկիները։ 2 տարի առաջ էի առել։ Ես իմ չուլկիները արդեն 5-րդ սեզոնն եմ հագնում։ Ջուլիկ, ընչես կնկաս անկապ բաներ ասել։ Լավ եմ արել, թող իրա կեղտոտ բաշակները լվանա։ Ես կլևանամ, բայց հիմա արի, գնանք դու իրան ասա, որ ինչ ասել ես, կատակ ես ասել։ Չէ։ Փող կտամ։ Ինչքան։ Ինչքան պետք է։ 60,000։ Ինչքան։ Այդքան չեմ տա։ 120 կիլո։ Լավ համաձայն եմ, շուտ արա։ Ինչ վատա, Շավոյից նոր նասկիներ կառնեմ, ինձ էլ կալգոտկա ու նոր բումաժնիկ։ Այս բումաժնիկս լրիվ հալից ընկել է։ Ոստացակ սրացեգյան։ Անկեր Շավո։ Մարտական եք տրամադրված, չէ։ Ալեքս։ Նորմալ։ Ոչինչ։ Հեսա նայ ոնց է տրամադրությունը նորմալից դառնում բեսամտ նորմալ։ Ուրեմն մեր թիմը համալրվել է եւս մեկ անդամով։
Ռաս Դիմավորեք մեր թիմի թալիսման մեր հաղթանակի գրավական Մանե Գասպարովնա Բարև Ալեքս, լավ ես, ես էլ եմ լավ, ես գիտեմ, որ ինձանից դեռ նեղացած ես, բայց ես մի հատ բան եմ մտածել, որ մանեի սիրտը շահես։ Ինչ? Հենց գոլ խփես, մայկատ բարձրացնես, տակը գրած լինի մանե ես քեզ սիրում եմ, ու ամբողջ դպրոցը դա տեսնի, մանեն կհալվի քոնը կդառնա։ Վատ բան չես ասում։ Գիտեմ, բարի շենք, 1000 տարի չկռվենք։ Լանա ով է եկե։ Ведьма! Колдунья старая! Ջուլիկ, ասա ինչ համար ես եկե։ Լանա ջան, Սամսոնը ինձ հենց նոր փող տվեց, որ կամ քեզ ասեմ, որ ինչ որ ասել եմ, սաղ կատակ էր, բայց իրականում կատակ չէր, ինչ ասել եմ, սաղ ճիշտ է։ Խափումա։ Դու ինձ փող չես տվել։ Չէ։ Բայց ինչ 60,000 դրամ է։ Ինձ այսքան փող որտեղից։ Котик, я не поняла. Դուրան փող ես տվել, որ ինքը ինձ խափի։ Չէ տվել։ Ես դու չես ինձ տվել։ Ես իմ փողն է։ Հա։ Դե ես գնացի։ Լավ ջուլիկ տղա։ Թո այսօրը սենց վերջանա։ Դու հաղթեցիր պատերազմը, բայց ոչ ճակատամարտը։ Թե ագարակներ։ В общем, դու քո հալելը կտենաս։ Սպորտային լուրեր։ Հայաստանի միջդպրոցական ֆուտզալի առաջնության չեմպիոն է դարձել 72 դպրոցը։ Մարզիչ Շավարժ Բլբուլյանի գլխավորությամբ։ Խաղի ընթացքում տեղի է ունեցել ողբերգական միջադեպ։ Թիմի ավագ Ալեքս Միրզոյանը հաղթական գոլից հետո բարձրացրել է շապիկը, որտեղ գրված է. «Մանե, ես քեզ սիրում եմ», ինչի հետևանքով դպրոցի ուսուցչուհի Մանե Գասպարովնան, չդիմանալով նման ռոմանտիկ սիրո խոստովանությանը, ուրախությունից կատվածահար է եղել։ Բա ոնց։ Հաղթանակը զոհեր է պահանջում։